Գլխավոր դատախազը Վճռաբեկ Բողոք է ներկայացրել, պահանջելով բեկանել Նիկոլ Փաշինյանի դատավճիռը և արդարացնել նրան։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը Վճռաբեկ Բողոք է ներկայացրել, պահանջելով բեկանել տարիներ առաջ Նիկոլ Փաշինյանի գործով կայացված մեղադրական դատավճիռը և արդարացնել նրան։ Այս մասին NewsAM-ը տեղեկանում է ՀՀ գլխավոր դատախազությունից։ Հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանը մեղավոր էր ճանաչվել մարտի 1-ի անկարգությունների գործով։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ 2010 թվականի հունվարի 19-ին մեղավոր է ճանաչել Փաշինյանին ՀՀ քրեական օրենսգրքի 225-րդ հոդվացի առաջին մասով։ Զանգվածային անկարգություններ կազմակերպել է և դատապարտել 7 տարի ազատազրկման։ Նիկոլ Փաշինյանը նաև մեղադրվում էր քրեական օրենսգրքի 316-րդ հոդվացի առաջին մասով իշխանության ներկայ ցուցիչի նկատմամբ բռնություն գործադրելը, սակայն այս մասով նա արդարացվել է։ 2022 թվականին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հրապարակել է Փաշինյանն ընդդեմ Հայաստանի գործով վճիռը, 2008 թվականի փետրվարի 19-ին նախագահական ընտրություններին հաջորդած Բողոքի շարժմանը մասնակցելու համար դիմումատուի դատապարտման վերաբերյալ, որով արձանագրվել է, որ խախտվել է Փաշինյանի ազատության և անձնական անձեռնմխելիության, հավաքների ազատության իրավունքը և նրա իրավունքները հարգելու պետության պարտականությունը, չունենալով Հայաստանի Հանրապետության կառավարության առարկությունները, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը միայն դիմումատու Նիկոլ Փաշինյանի ներկայացրած փաստարկների հիման վրա որոշել է, թե խախտվել են նրա իրավունքները, ինչն էլ որպես հիմք ընդունելով ՀՀ գլխավոր դատախազը Վճռաբեկ դատարանը դիմել։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում ռուս-ուկրաինական խնդրի շուրջ։ Փաստորեն Ռդեն փորձեց մի մոսկվիչի մատորով տանկերը և սովետական երկաթե նժույգները առաջ տանել Ուկրաինայի սահմանների մոտ և ցույց տալ, որ եթե արևմուտքը չհրաժարվի Ուկրաինային մցնել ՆԱՏՕ, ապա կհարձակվի Ուկրաինայի վրա և մի քանի ժամում Կիևը կգրավի։ Բայց այդ բլեֆից Ուկրաինան օգտվեց և արևմուտքը առիթը բաց չթողնելով Ուկրաինային ահռելի քանակությամբ նոր տեխնոլոգիաներով զինեց, այնպես զինեց, որ եթե Ռդեն այդ բլեֆը չաներ, ապա Ուկրաինան նման քանակությամբ նույնիսկ 25 տարում չէր կարող զինվել։ Իսկ արդյունքում, երբ Ռդեն շարունակում էր Մոսկվիչի մատորով տանկերով սպառնալ Ուկրաինային, արևմտյան մի շարք երկրներ ուղիղ կոչով դիմում էին իրենց քաղաքացիներին, որ նրանք լքեն Ուկրաինան։ Արդյունքում Ռդեն ընկավ իր իսկ փորած փոսը և հասկացավ, որ ցանկացած կրակոցից հետո ոչ թե Ռդեն կհասնի Կիև, այլ կարմիր խաչը պետք է Ռդեի դիակները սահմանից տեղափոխի, Ռդեի գերեզմանատներ և ինչպես Չեչնիայի հետ երկու անգամ պատերազմ արեց և պարտվեց ապա նույնն էլ այժմ էր լինելու։ Արդյունքում այսօր Ռդեն խայտառակ լինելով մասամբ հայտարարություններ է տարածում և դեռ կշարունակի տարածել ռուս զոմբիների համար, որ մթոմ Ռդեն զորավարություններ էր անում և այժմ ռուսական զորքերը ետ են գնում իրենց դիրքեր։ Հիմա ռուսական ամբողջ լրատվականները պետք է ամեն գնով փորձեն Ռդեի ապրող ժողովրդին համոզել, որ Ռդեն ոչ թե Ուկրաինայի համարձակության և արևմտյան նոր տեխնոլոգիաներից վախեցավ և արեց տակը, այլ պարզապես զորավարություններ էր անում, բայց արձանագրեք, որ Ուկրաինան մինչև վերջ էլ համարձակորեն պատրաստ էր Ռդեին ուղարկել գրողի ծոցը և չհրաժարվեց ՆԱՏՕ-ի կազմ մտնելուց։ Ուկրաինան այլևս 2014 թվականի Ուկրաինան չէ, նա արևմուտքի նման բարեկամ ունի, որոնք հաշված օրերի ընթացքում այնպես զինեցին Ուկրաինային, որ այլևս Ռդեն նույնիսկ երազում չի կարող Ուկրաինայի դեմ որևիցե ոտնձգություն անել։ Առողջ եղեք, ոնց որ ռուս-ուկրաինական պատերազմի հավանականությունը իջավ 0.5%-ի, Ռդեն նահանջում է, իսկ Պուտինի վարկանիշը միջազգայնորեն և Ռդեի ներսի գիտակից հանրության մոտ վերջնականապես ջախջախվեց։ Այժմ մնում է, որ այդ պուտլյարը մեր ջանին չկպնի և ՀՀ իշխանությունը համարձակություն ունենա և դրան գրողի ծոցը ուղարկի։ Պուտինը վերջացավ, ցար Նինաստայաշի։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ես և Արտեմը որոշեցինք վիդեո ֆորմատով հանդես գանք, մեր թեման այսօր ազգի դավաճաններն է, և մի քիչ ուզում ենք ավելի խորքային և ավելի լայն իմաստ ու քաղաքական ասպեկտով ազգի դավաճաններից խոսենք, Արտեմ։ Տեսեք, այսօր մենք հրամցնում են մի շարք մարկանց ներկայացնելով ազգի դավաճան, հատկապես վերջին ԱԱՍ-ի բացահայտումներից հետո 19 անուն ազգանուն հայտարարվեց, մինչդեռ մենք շարունակում ենք պնդել, որ նրանք թվով 19 չեն, նրանք անհամեմատ ավելի շատ են, ու իրականում բացահայտ դավաճանական գործողություններ են իրականացնում հայ ազգի համար։ Նրանց մեջ են բազմաթիվ քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ, լրագրողներ, և պահպանելով որոշակի ցենզուրան, ամեն դեպքում Ալեն Սիմոնյանի կողմից հռչակված քաղաքական տրյապկաներ, հանձինս Էդմոն Մարուկյանի։ Ինձ թվում է ձեզանից շատ են ծանոթացել Էդմոն Մարուկյանի վերջին հայտարարությանը,
որտեղ մեղմ ասած դավաճանական բնույթի հայտարարություններ է արվել, որտեղ մեղմ ասած նվաստացվել է ամեն գնով նվաստացվել է հայ ազգի պայքարը, ամեն ձև նվաստացվել է այն աշխատանքը, որը որ հասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է տանում, որտեղ որ մեղմ ասած տարօրինակ են համարվում բոլոր մարդիկ, ովքեր որ դեմ են Թուրքիայի հետ բարեկամությանը։ Այսպես, նորեկ նախ եւ առաջինը մի հետաքրքիր հարցի համադառնանք։ Ինչ է նշանակում այսօր մեզ բոլորիս, ովքեր դեմ են Թուրքիայի հետ որևիցե դիվանագիտական հարաբերությունների, համերաշխության սկզբունքների, այսպես ասած, ոչ պատշաճ կերպով անդառնալու։ Ես ուզում եմ ամենասկզբից սկսենք Էդմոն Մարուկյանից, երբ Էդմոն Մարուկյան ասում է, դեմ ենք ով, որ պիտի ցեղասպանությունը ճանաչեն եւ այլն եւ այլն նմանատիպ անպատասխանատու անբարո հայտարարություններ, այս ամեն ինչի մեջ ուզում եմ հետաքրքրվել, Էդմոն Մարուկյանը պատերազմի ժամանակ որ թուրքական պրոպագանդայի ազդեցության տակ ինչ գործողություններ անում, քանի որ ես չեմ տեսել նրանց կողմից որևիցե պատերազմի ժամանակ Հայաստանին աջակցելու գործողություն, չեմ տեսել նրանց մեջ մի մարդ, ով կռվի Թուրքի դեմ, ու ես ամենից հստակ մեզ ցույց է տալիս, որ այս մարդիկ ոչ թե խնդիր ունեն Հայաստանի Հանրապետությունը զարգացնելու, ոչ թե խնդիր ունեն ինչ-որ բաների, այլ նրանք որոշակի թշնամական երկրների գործակալներ են, եւ նրանք, այսպես ասած, տեսեք վերջին այս մի քանի օրում այդ ԱԱԾ-ի բացահայտումների ժամանակ հստակ ցույց տվեց, որ այդ մարդկանց հենց Թուրքիայում, այսպես ասած, վերբովկա են արել, հա, այդ մարդիկ այսօր պրոպագանդում են, որ Հայաստանից մարդիկ ինչ-որ ավիաուղիներ են ստեղծում Թուրքիա գնալ գալու, այսինքն նրանք հենց իրենք իրենց արարքերով ասում են, որ նպաստում են Հայաստանում թշնամական գործողությունների զարգացմանը, քանի որ Հայաստանը ոչ մի վերահսկողություն չունի Թուրքիայում, մենք հստակ տեսնում ենք, որ Հայաստանից Թուրքիա գնացող մարդկանց բերում են ու դարձնում են ազգի դավաճան, բերում են այդ մարդկանց մի դաշտ, որ իրենք լրտեսում են Հայաստանի դեմ։ Ու հիմա սարքել ավելի massական այդ process-ները, սա պետական դավաճանություն է։ Մարդիկ ասում են, դե պիտի Թուրքիա հետ լավ լինենք, որ զենք չծախի, չտա Ադրբեջանին։ Ադրբեջանը դա Թուրքիայի կցորդն է, նույնն է, որ Ադրբեջանը ասի Հայաստանի հետ լավ լինենք, որ Արցախին չօգնի։ Սա մարազմ է եւ հոգե շեղված Էդմոն Մարուկյան, Նիկոլ Փաշինյան եւ այս ստեղծած կոլորիտը, որ գոյություն ունեն այսօր իրենք, ընդամենը մարազմի դաշտից են խոսում եւ ոչ մի քաղաքական հենք չունեցող բացառիկ դավաճանական process-ների վրա հիմնված խոսակցություններ են, եւ նրանք փորձում են պոպուլիզացնել Թուրքիայի հետ հարաբերությունները Հայաստանում, այսինքն սկսում են